چیز دارم جیلبرت چم کانون دین چه؟ ایم آنلس مناته نه ایم آورد در نه ایم کردم این کیومبریوم ایتونو تاگاماسون اسنس میبان اسنس کانون چیکار است؟ ایتونو تاگاسون چیکار؟ چیکار شاد کیچه؟ وریس میگه میک پاتینگ ور لابلی نه نه انگیسلی نی ودارا پس می اوتامیس մենք բացել ենք, գրվի ժամանակ փակել ենք, դե չէր կարելի, ինչ մեր աչքին չէր երևա, որ ինքը բաց է խանութը, մեր աչքին երևա մենակ կռիվը, հետո կռվից հետո բաց են ընկել, այս սկիզբն է, մանդրից շատ ծնում ենք, մեծացնում ենք, սարկում ենք ավելի մեծ, երկուած սեղանի չորս սեղան ենք սարկում, որ ժողովուրդը հա շատնա, հա հավաքվին, հա նստեն, համ լավը զգան իրանք ստեղ, շպումը շատնա, դա համի թու էգել ես, մենք ծանոտացել ենք իրար հետ, լավ չէ։ Ինչու է կարևոր, որ ես խանութը Գյումրի մեջ է։ Որդև ես Գյումրեցի եմ, ես հաբարդ եմ, որ Գյումրեցի եմ, նախ առաջին լեննագանցի եմ, լեննագանցի եմ, որ պետք էր, որ Գյումրի բացվեր, ու բացվա։ Շատ կարևոր կամ։ Դի կամ, շատ մեզ կարևոր է։ Ուրիշտեղ չի կանի։ Կարելի է, բայց առաջինը Գյումրիում է։ Հետա, լավ ես ասեմ այդ մասին էլի։ Խանութից դուրս շատ բաներ կան, խանութին մեզ շատ բաներ չես ցույց տա, որտեվ տարբեր մարդիկ են գալիս, տարբեր պրոբլեմների են գալիս, այդ պրոբլեմները նրանց հետ հանգստացնում ես, հասկանում ես, կիսում ես, ուղություն ես տեղեր տալիս, ուղություն ես տալիս, որ այսպես արա, այնպես մի արա, որ իրա մեջինը հանեն։ Խանութից դուրս դիք անձնական կյանք, դիք արդեն ին մեջս է, դիք արդեն լիշտ տարբերություն կա, էլի արա։ Ես խանութ, ես գործ, ինչ ասով ասնում քեզ։ Կյանքը, ժողովուրդը, շփումը, ինչը կշփվին, ինչ տիպի մարդիկ կան, ինչ տիպի մարդկանց հետ շփումը կունենաս, շատ տարբեր են մարդիկ, շատ տարբեր։ Հիմա դու նստած ես տեղ, ես արդեն գիտեմ դու ինչ տիպի մարդ ես, որտեվ ես եղավ արդեն 6 օր է քո հետ չփեմ իրա, նույն ձևը հաջողությամբ մյուս մարդը, կուկա կերտակ շփումը կիդնագը, ինքը կուկայի մեջ է սկիզվում է, սպես սպես, սպես սպես, տեղեր կա ընտանիքից է շփվում, տեղեր կա ընկերությունից է շփվում, տարբեր են։ Մի մարդ է եկե մոտես, խոսքի նստած է կարեջ ուրեխամու, շփիգը, ես մարդու հետ շփվում եմ, տեսնում եմ ինքը, նրա ինչ մարդ է, ինչ տիպի մարդ է, նրա հետ ինչ ձևի շփվել, որ ինքը համ լավը զգա իրան, համ այստեղից լավը զգա, որ այսպեսի տեղ կա, որ իմ մոտից հաջուկով էր տա։ Մոտը մի տարի, որ պատերազմը վերջացել է, բայց հարաժողով… Ցավ է, հիմա ցավ է, մեծ ցավ է, պատերազմը սպես չի վերջանա, պատերազմը նոր է սկսվել, նախ առաջինը, չեմ ուզում պատերազմ լինի, բայց նոր է սկսվել, մեր տեղաների արունը իրանք պատասխան ենք տալիս, այդքան տեղաների արունը իրանք պատասխան կդան, այդ 20 տարեկան, 18 տարեկան, 22 տարեկան, չաշված տարիկայիններին, նրանք պատասխան են տալիս։ Քո երազը ինչ է Հայաստանի համար։ Խաղաղություն, հիմա խաղաղություն, մեր դիրքերը խաղաղություն են, մեր տեղաները հանգիստ կան, սպոստերից իշնեն, հանգիստ կնեն, իլի երտան նրանց գործին, խաղաղություն։ Ես էլ դրանից հետո ուզում ասեմ բան, քո երազ, քո համար ինչ է, բայց գիտեմ… Իմ երազս հիմա այդ է, ես էլ ուրիշ երազ չունեմ, հիմա դրությամբ իմ երազս դիգ է, որ խաղաղություն լինի։ Ինչ ա պահում քեզի վերև։ Իմ ընտանիքը պահում է վերև, իմ ընտանիքը, որ կան, որ ամեն ինչը նրանց համար մտածում ես, ընտանիքի համար ես մտածում, առաջնահերթ քո ընտանիքը դե։ Բայց ընտանիքի հետ պետք է մտածես մեր տեղաների մասին, հիմա այնպեսի պահ է, դու նկարում ես, որ մենք պատերազմի մեջ ենք, մենք հիմա մենակ կարող ենք ասել,
մեր երազանքը խաղաղությունն է։ Մենք չենք վախենում, կյանքում չհայը չի վախենում, բայց պետք չի արուն թաբի։ Որդև ով որ արուն մահանում են, նրանք ունեն երեխա, մայր, հայր, ուրում ես, այդ դժվար է։ Մեր ուժը չի պարբում ու չի է պարբի, մենք ուժեղ ենք, միշտ ուժեղ կմնանք։ Ուրիշ բան գուզես ասես, ի՞նչ մեր բան գուզես ասես։ Առաջինը, քեզ մաղթեմ, առաջինը, գործերի թաջողություն, քո նպատակներից բոլորը իրականա, ի՞նչ նպատակներ ունես, հասնիս Ամերիկա, հիշես, որ մի հատ լավ ախպեր ունես Գյումրիում, մի հատ չէ, երկու հատ, ու առողջություն, ամենակարևորը առողջություն, եղա՞։ Ես ա։ Ամեն։